Ողջույն սիրելիներս, այսօր միասին կպատրաստենք կաղամբով շատ արագ պատրաստվող համեղ ուտեստ։ Պատրաստելու համար նախ թավայի մեջ դնում ենք 1 ճաշի գդալ ռեդի յուղ և թողնում ենք հալվի։ Երբ յուղը հալվում է, ավելացնում ենք սոխը և տապակում ենք մոտ 2 րոպե։ Երկու րոպե անց ավելացնում ենք կտրատած պղպեղը և շարունակում ենք նորից ևս 2 րոպե տապակել։ Երկու րոպե անց ավելացնում ենք ծուզմած սխտորը, կտրատած կաղամբը, լավ խառնում ենք և եփում ենք մոտ 8 րոպե։ Ուտրոպե անց համեմում ենք աղով, սև պղպեղով, խառնում ենք, ավելացնում ենք հարած հավկիթները, մաղադանոսը, լավ խառնում ենք և վերցնում ենք կրակի վրայից։ Այսօրվա շատ քիչ բաղադրիչներից կազմված, շատ համեղ, շատ արագ պատրաստվող ուտեստն արդեն պատրաստ է, պատրաստեք նաև դուք և վստահ եմ, որ կհավանեք։ Իսկ այսօր այսքանը, ցտեսություն։